Սիրելի հայրենակիցներ, իմ թիկունքում Երևանի քաղաքապետարանի շենքն է։ Համոզված եմ, գիտեք, որ մոտ 1 ամսից տեղի են ունենալու Երևանի քաղաքապետի ընտրություններ։ Եվ պատիվ ունեմ տեղեկացնել, որ գլխավորելու եմ ելքդաշինքի ցուցակը Երևանի ավագանու ընտրություններում, այսինքն քաղաքապետի տեղնացու եմ առաջադրվելու։ Եվ մենք թիվով այս ընտրություններին մասնակցում ենք միայն մեկ նպատակով՝ հաղթելու այդ ընտրություններում եւ ստանձնելու Երևան քաղաքի քաղաքային իշխանությունը։ Ես ուզում եմ անկեղծ ասել, որ այս որոշումը հեշտությամբ չի տրվել, որովհետեւ հարց կար ընդամենը 1 շաբաթ առաջ Երևանի կենտրոն, Էրեբունի, Նուբարաշեն, Նորք Մարաշ վարչական շրջանների ընտրողները ինձ ընտրել են ազգային ժողովի պատգամավոր, ինչպես կընկալեն նրանք իմ առաջադրումը Երևանի քաղաքապետի ընտրություններում։ Բայց մեր թիմային քննարկումների արդյունքում մենք արձանագրեցինք, որ մեր թիմի օգտին, նաև իմ օգտին մարտիկ քվյարկել են, որպեսզի մենք օգտագործենք փոփոխությունների բոլոր հնարավորությունները, որպեսզի մենք կարողանանք բերել փոփոխություններ, որպեսզի մենք օգնենք Հայաստանի քաղաքացիներին գտնել ելքը հուսահատության այս փոսից։ Եվ ուրեմն, սիրելի հայրենակիցներ, մայիսի 14-ին տեղի ունենալիք Երևանի ավագանու կամ ավելի ճիշտ քաղաքապետի ընտրություններում ես առաջադրվում եմ որպես քաղաքապետի տեղնացու, ելքդաշինքի թիմը առաջադրվում է որպես ավագանու տեղնացու, եւ մենք գալու ենք էլի մեր քարոզարշավի ընթացքում ձեր վստահության քվեն ենք ակնկալելու, եւ ձեզ ասում ենք, հիմա էլ ասում ենք, որ Հայաստանը համակած հուսահատության փոսից ելք կա։ Ելք կա։ Եվ որպես Երևանի քաղաքապետի տեղնացու թույլ տվեք շնորհավորել բոլոր կանանց մայրության եւ գեղեցկության տոնի կապակցությամբ։ Շնորհակալ եմ։